Հանձինին, դուք միշտ կգտնեք շիտակ ու հավատարիմ բարեկամի, որի հետ կարող եք միանգամայն անկեղծ լինել, համոզված լինելով, որ նա կհասկանա ձեզ, և միշտ լրջորեն կվերաբերվի ձեր նամակներին, ձեր կյանքին, ձեր մտքերին ու զգացմունքներին, որը չի լինի կոպիտ ու աննրբազգաց։ Անթարա Միսկարյանին գրված այս տողերը Վահան Տերյանի նամակից է։ Տերյանն Անթարամի հետ ծանոթացել է 1908 թվականի աշնանը։ Անթարամը նոր էր ավարտել ցարիցինի գիմնազիան և եկել էր Մոսկվա իրավակ եղբոր Դավիթի մոտ։ Դավիթ Միսկարյանը Տերյանի ուսումնակիցն էր Լազարյան Ճեմարյանում։ Այդ նույն աշնանը սկսվեց Տերյանի և Անթարամի նամակագրությունը։ Անկեղծ ու շիտակ երկու մարդկանց մի զարմանալի նամակագրություն, որն առիթ է տալիս ծանոթանալ, ճանաչել Տերյանին, նրա սկզբունքներին, որոնցով առաջնորդվում է նա ինչպես կյանքում, այնպես էլ պոեզիայում։ Հավանաբար այս նամակագրության գլխավոր հոգեբանական նախադրյալը եղել է կին բարեկամ ունենալու Տերյանի ձգտումը։ 1907 թվականին Տերյանը գրում է իր ընկերոջը, Օհանջան Օհանջանին. Քաղցր է ունենալ մի մարդ, որը կարող է հասկանալ քեզ, որի կրծքին կարող ես լալ կյանքի չիրականացած երազներիդ, մոլություններիդ ու հույսերիդ ողջ դառնությունը։ Նրա կարծիքով այդպիսի մտերիմ բարեկամ կարող է լինել միայն կինը, կին ընկերը։ Գուցե դրա պատճառներից մեկն այն էր, որ նա շուտ էր կորցրել մորը, որի մասին գրում էր Անթարամին 1910 թվականի ապրիլի 1-ին։ Չգիտեմ նրանց համար, ովքեր մայր ունեն, արդյոք հասկանալի է լքվածության զգացումը, որ նա ինպես ծանոթ է ինձ, և հավանաբար այն բոլորին, ովքեր այնպիսի հիանալի, գթոտ մայր ունեին, ինչպես իմներ, որը հիմա չկա, արդեն վաղուց չկա, հասկանում եք այդ, արդեն չկա, և երբեք էլ չի լինի։ Իսկ 1909 թվականի հունվարի 9-ին նա գրում է. Ինձ մինչև հոգուս խորքը հուզել են ձեր խոսքերը, ես կուզենայի ձեզ փաղաքշել ինչպես փոքրիկ մանկան։ Ես 1000 անգամ հոգումը շնորհակալություն եմ հայտնել այդ հաճելի խոսքերի համար։ Մարդկային հարաբերություններում Տերյանն ամենից շատ գնահատում էր անկեղծությունը։ Այն նահամարում էր մարդու ամենաարժեքավոր հարստությունը, նրա բարոյական գնահատման չափանիշը։ Անկեղծության մասին շարունակ նա գրում է իր նամակներում։ Տերյան ընդհանրապես անիմաստ է համարում նամակագրությունը, եթե այդ նամակներում բացակայում է անկեղծությունը։ Անտե, դուք նամակը սկսում եք ինձ համար ուրախալի խոստովանությամբ, որ ձեզ վրա լավ տպավորություն եմ գործել, և կարծես ափսոսում եք ձեր անկեղծության համար։ Տարօրինակ է, միթե մարդու ամենաթանկ հարստությունը անկեղծությունը չէ։ Տերյանն ու Անթարամը միմյանց նկատմամբ ունեին անսահման վստահություն։ Հանգամանք, որը թույլ տվեց բացահայտել, որ շատ ընդհանրություններ կան նրանց հայացքներում և գլխավորը տրամադրություններում։ Անթարամը գրում էր իր անկումային տրամադրության, սեփական ուժերի նկատմամբ անվստահության մասին։ Տերյանն էլ խոստովանում էր իր բնավորության մելամաղձությունը։ Իմ մելամաղձությունն էլ ինչ-որ տևական, տանջալիորեն երկարատև բան է, ինչ-որ թախից է, անեզրական թախից։ Սոսք հազվադեպ լուսո ճառագայթներ են լինում, ինչպես աշնանային մռայլ օրերին, հեռավոր արեգակի փութանցիկ ժպիտներ։ Դուք հարցնում եք իմ վատ տրամադրության պատճառը։ Միշտ դժվար է և հաճախ միանգամայն անհնար որոշել տրամադրությունների պատճառը։ Հիմա արև եմ ուզում, Անտիա, ավելի շատ լույս, երաշտություն եմ ուզում, գուրգուրանք, ուզում եմ լինել փոքրիկ-փոքրիկ, որպեսզի ինձ փաղաքշեն ու սիրեն, ինչպես սիրում ու փաղաքշում են միայն մանուկներին։ Տերյանի համար հետաքրքիր չեն արտաքին դրսևորումները, նրա համար կարևոր է ներքին, հոգեկան վիճակն է։ Թեև նա սիրում է մենությունը, բայց երբեմն նրա համար սարսափելի է մենակ մնալը։ Դա սարսափելի թախից էր։ Դուք հասկանում եք ինչ բան է թախիցը, պատճառազուր կանել խոր ծանր թախիցը։ Դուք հասկանում եք նա ամենուր է, իմ մեջ, իմ շուրջը, իմ վերև, ամենուր։ Լավ է, եթե դա չեք հասկանում, սիրելի Անտիա, ես այնպես ուրախ կլինեի ձեզ համար։ Տերյանը հաճախ է գրում իր տրամադրության մասին։ Ոչ մեկի հետ այնքան շիտակ չէր,
որքան անթարամի հետ։ Ես լիահույս եմ ձեզ վրա։ Ինչու՞։ Չգիտեմ։ Գուցե նրա համար, որ ձեր անկեղծությունը վստահություն է ներշնչում։ Չգիտեմ։ Միայն գիտեմ, որ ամեն անգամ, երբ պատրաստվում եմ ձեզ գրել, ինձ համար պարզ է լինում, որ ձեզ պետք է գրեմ իմ թաղցի մասին։ Տրամադրությունները հաճախակի են փոփոխվում, սակայն դեպի մարդիկ ունեցած վերաբերմունքի մեջ նա կայուն է։ Որևէ մեկի հետ ծանոթանալիս Տերյանը կարևորում է առաջին տպավորությունը։ Մեծ մասամբ նա ճիշտ էր լինում և հետագայում իր կարծիքը հիմնականում չէր փոխվում։ Միաժամանակ խուսափում էր մարդկանց մասին խիստ դատողություններ անելուց։ Նա գտնում էր, որ ամեն մարդ ունի և լավ և վատ հատկություններ։ Մարդու նկատմամբ իր հայացքները նա սպառիչ պարզությամբ արտահայտում է անթարամի հոր Մինաց Միսկարյանի մահվան կապակցությամբ գրված նամակում։ Այն գրվել է 1915 թվականի մարտի 15-ին։ Կան տաղանդ ունեցող, որոշակի գիտության, պոեզիայի, առհասարակ արվեստի ընդունակություններով օժտված մարդիկ։ Կան և մարդկայնության տաղանդով օժտված մարդիկ։ Ես ուզում եմ ասել, որ օրինակ Պուշկինը տաղանդավոր բանաստեղծ է, իսկ նա տաղանդավոր մարդ։ Կարելի է լինել հանճարեղ գրող, կոմպոզիտոր, մաթեմատիկոս, բայց ապաշնոր մարդ։ Կարելի է գիտության և արվեստի ոչ մի բնագավառում ընդունակություններ չունենալ, բայց լինել հանճարեղ մարդ։ Տաղանդավոր գրողները զարդարում են գրականությունը, տաղանդավոր մարդիկ զարդարում են կյանքը։ Հատկանշական է Տերյանի վերաբերմունքը երաժշտության նկատմամբ։ Իր նամակներում նա հաճախ զուգահեռներ է անցկացնում տրամադրության և երաժշտության միջև։ Նա իրեն դժբախտ էր համարում, որ նվագել չգիտի, և խնդրում էր անթարամին չթողներ երաժշտությամբ զբաղվելը։ Վերջին ժամանակներս հաճախում էի համերգների և համոզվեցի, որ երաժշտությունը կյանքից լավ է։ Երաժշտություն լսելիս ես զգում եմ այն, ինչը երբեք ի վիճակի չեմ ոչ մի խոսքերով արտահայտել։ Դա օրհնյալ արվեստ է, և երջանիկ են նրանք, ովքեր հաղորդակից են նրան։ Վայելեցեք երաժշտությունը։ ՝ 1912 թվականի օգոստոսի 13-ի նամակում նա գրում է իրեն համակած տշտմության մասին։ Դա մի տեսակ մեղմ, համակերպված, հեզ, թերևս նույնիսկ ուրախալի թախից է, որը մեր մեջ ծնվում է, երբ անձնատուր ենք լինում հուշերին, կամ երբ լսում ենք լավ տխուր երաժշտություն։ Այդ րոպեներին հոգիդ պորտքում է դուրս, ուզում ես բացահայտել այն երգը, այն երաժշտականությունը, որը հնչում է հոգումդ, և բառեր չկան դրա համար։ Ահա այդ րոպեներին զգում ես, որ հարկավոր է երաժշտություն, և միայն երաժշտությունը կարող է արտահայտել դա։ Այդ րոպեներին ես զգում եմ, որ հասկանում եմ երաժշտությունը, երաժշտության հոգին։ Երաժշտությունը իմ հոգին է, որին ինչ-որ հրաշքով լսում եմ։ Իսկ եթե երաժշտության մեջ ես չեմ լսում իմ հոգին, նշանակում է, որ դա արդեն երաժշտություն չէ։ Ահա թե ինչու երբեմն որևէ նշանավոր սիմֆոնիա ինձ չի ուզում։ Իսկ երգեհոնիկ աշնանային եղանակին խելքահան է անում։ Որքան համոզիչ են Տերյանի այս տողերը գրված 1909 թվականի փողոցի երգը բանաստեղծությունը։ Պատուհանիս տակ լալիս է կրկին թափառիկ երգչի երգը ցավագին։ Տխուր այդ երգը վաղուց եմ լսել, կարծես թե ես եմ այդ երգը հյուսել, կարծես թե ես եմ լալիս այդ երգում, կարծես թե քեզ եմ կարոտում երգում։